Վաղարշապատի ժողգործիչների նվագախմբի յուրաքանչյուր փորձ փոքրիկ համերգ է առանց հանդիսատեսի, երաժիշտների, դպրոցականներ ու ուսանողները Էջմիածնից և հարակից գյուղերից։ Անսամբլի հիմնադիր կանոնահարուհի Սոնա Մկրտչյանը չէր էլ պատկերացնում, որ 4 հոգանոց խմբից մի օր կարող է մեծ նվագախումբ ձևավորել։ Պատանի երաժիշտները ժողովրդական մեղեդուն վերաբերում են մեծի լրջությամբ։ Ինձ համար ավելի սիրելի է փոքրերի հետ աշխատելը, սակայն, որովհետև նրանց այդ լուսավոր պարզ աշխարհների հետ աշխատելը մի ուրիշ ոգևորվածություն է ինձ համար։ Ազգային երաժշտության նկատմամբ սերը փորձում եմ այսպես սերմեր դնել, որ հետագայում ծիլեր տանեց սերմերը, եւ միշտ ասում եմ, իմ ամենամեծ հաղթանակը կլինի նա, որ իմ աշխատանքի շարունակողները լինեն։ Երեխաներին համախմբել է ազգային նվագարանների հանդեպ սերը, նրանք ոչ միայն անսամբլում հանդես գալու փորձ են ձեռք բերում, այլև վայելում են իրենց կատարումները։ Սա հարազատ միջավայր է դարձել ժողովրդական մշակույթը բարձր գնահատողների համար։ Խորհուրդ են տվել այս խումբը, եկել եմ, տեսել եմ այս խմբի ջերմությունն ու հաճելի մթնոլորտը ու մնացել եմ այս խմբում։ Ցանկացած երաժշտի պետք է այս փորձը ժողգործիքների նվագախմբում նվագել։ Ազգային նվագարանների ոչ միայն այսպես տիրապետման մասն է խոսքը, այլ նաև պահպանման մասն է խոսքը, որովհետև պետք է մենք շղթայական տեսնենք, թե ուր է գնալու այդ աշխատանքը, որ արդեն հաջորդ սերունդներն էլ նույն մեծ ոգևորվածությամբ եւ սիրով հաճախեն, որովհետև եթե ուղակի երեխան ստացավ երաժշտական կրթություն, զորով գնաց երաժշտական դպրոց եւ վերադարձավ, այդտեղ ոչ մի արդյունք չենք ունենա։ Սամվելը հպարտությամբ է խոսում երաժշտական գործիքի մասին, որի գոյությունը կապում է Սայաթ-Նովայի անվան հետ։ Քամանչայի նկատմամբ նրա սերն հագնացել է տարիների ընթացքում, հատկապես աշուղի գործերը կատարելիս։ Սայաթ-Նովայում շատ է ճանաչում այս գործիքը, շատերը որ ասում են ինչ է զբաղվում, ասում են քամանչա, չեն իմանում ինչ գործիք է, Սայաթ-Նովայով արդեն Ազգային նվագարանների նկատմամբ երեխաների հետաքրքրությունը նոր հեռանկարներ է բացում դեպի մեծ բեմեր։ Սանթուրա Հարուհի Մելանյայի համար նվագախմբում աշխատելը դեպի երազանք տանող ճանապարհի քայլերից մեկն է։ Ինձ թվում է երաժշտության մեջ ինչ որ վերջնակետ չկա, ամեն անգամ նորովի ինչ որ բան է սովորում, ինձ թվում է վերջակետ չկա։ Վաղարշապատը մենակատար երգիչներ չունի, պատահել է, որ համերգների ժամանակ նվագակցել է հրավիրված երգիչ-երգչուհիներին, փոխարենը համագործակցում է պարախմբերից մեկի հետ եւ կենդանի հնչողությամբ պարեր բեմադրում։ Նորարար մտքերից պատանի երաժիշտները ոգևորված են։ Կարծում եմ հեռանկարային ժողգործիքների անսամբլը, կարծում եմ մեծ ապագա ունենք։ Հաճույք եմ ստանում ժողովրդական հատկապես գործեր նվագելուց, միայն հաճելի է ինձ։ Համ փորձ եմ ձեռք բերում, համ սիրով եմ կատարում իմ աշխատանքը, որ ստեղ նվագում եմ, ավելի հաճելի է ինձ ստեղ նվագելը։ Վաղարշապատը բազմաթիվ համերգների եւ փառատոների է մասնակցել ու տուն վերադարձել մրցանակներով։ Երաժշտացանկը հարուստ ու բազմազան է, անգամ հատուկ նվագախմբի համար գրված ստեղծագործություններ ունի։ Երաժիշտները նոր համերգային ծրագրի են պատրաստվում։ Առաջիկայում Կոմիտասի մշակույթի պալատ են հրավիրելու ժողովրդական արվեստի սիրահարներին տոնելու Խաչատուր Ավետիսյանի 100-ամյա հոբելյանը։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Պետրոսյան, լուրեր։